Բարև, Բարոն Խաչիկբարքչյան։ Շատ ուրախ ենք այսօր, որ ձեր հետ տեսակցություն ունենք Skype-ի վրա։ Մենք բարեգործական ընդհանուր միության կողմ են։ Շատ կարճ հարցումներ պիտի հարցնենք ձեզի։ Բարի եկացեք։ Գրնակ Հաջիկ, մեկ հատ ձեր մասին, գուզենք ձեր հետ ծանոթանալ, ուրգե եկացեք ձեր արմատները, ինչքան ժամանակ է Հոլանդայեք։ Ես ծնվել Բոսովեջ, հայոց թաղամասը, Քոլկաթա թաղամասը, ավելի շատ բավականին մոտ է։ Ասկանուն Սպանկչյան է, այսինքն Ցգնոսյան, հորս ասկանունն է, իսկ մորս ասկանունը, այսինքն մեծ մորս կողմ է, Գրերյան է, իրենք մալատյացի եղած են, որոնք չարթեն քաղտած են Բորիս։ Ես հաճախած եմ Բոսոկ Լևո Բարդուկյան մանկապարտեզը, Թոփկապը թաղամասի միջնը, Արվարձան ավելի միջնը, և Կարագյոզյան Վոլպանոցում տարի, Իկրան Կարագյոզյանի Վոլպանոցը, և հետո 1967-ին կացած եմ ուսումանյոր Երուսաղեմի Հայոց Բանկը, 72-ին ներակացա։ Ներկայիս կապրին Հոլանդայի մեջ 1986 թվականին իվեր, և ընդհանրապես ոսկերչության դսպալվեի, այսինքն նորոգություն և այլ պարապաները։ Իսկ 2006 թվականին հետո, մինչև 2008 թվականը եկեղեցվո, Ամստերդամի Սուպեր եկեղեցվո կառավարության պաշտոնը կատարեցի, ուրեմն այդ պատճառով նկատեցի, թե որոշ շենք ինքնին շատ պատմական շենք լավը պաշտադրելով 3-4 էջնոց բացատրականներով հոլանդերեն էին, որ իրենցվո սեղանի վրա թվացին, զարմացավ, որ անկարելի բան ուներ, որ այսպիսի պատմական մի շենք 4 էջերու մեջ ամփոփվեր, ուրեմն որոշ հետազոտություններ և այն սկսանելու, հայկական քիրքերը գարտալու, ավելի ճիշտ բնադիպ քիրքերը, ավելի բնադիպ քիրքերը, և նորի քիրքեր Ամստերդամի Բաքության մասին, և ապոց շարքին ներկայիս աշխատիմ անձնական ուսումնասիրություններ դադարեմ Ամստերդամի քաղաքապետարանի Թիվանի արխիվի մեջ։ Ինչ որ լսած ենք, որ դուք ձեր անձնական քիրքերն էլ ունիք հրադարակած, թարգմանած են զատ, գրնակ քիչ մը դերակցություններ տալ այդ քիրքերու մասին։ Մեկ քիրք հրադարակած եմ հիմա, որ Ամստերդամի անհայտ դվարանի մասին է, և դերը եղած է Ամստերդամի եկեղեցու երեցփոխանը, նավակում երեցփոխանը, Arakel'dir Arakelens, onun Hollanderin adını Arakel di Paulo. Bir iren at Batkareli askayın aşkadan kin ama kavotu yuvamı gözükmezse boğaz Arakel. Bu ne demek? Kirk intelose adikatsizi gibi derim. Ձեր քիրքը, եթե ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը, եթե ուզե քնել, ուր ինչ են միջոցները, այսինքն ես միասին բիլիթերեմ քիրքեր ունի ներկայիս մնացած բացում ներ, ում բիլիթերվին ուզոնները գնանալն է։ Ինչպես որ գիտենք, եկող ամիս փետրվար 15-ին դուք դասախոսություն պիտի ներկայացնեք բարեգործականի հովանավորությամբ։ Գրնակ, մեզի շատ փոքր տեղեկություն մտալ դասախոսությունը ինչի մասին է։ Դասախոսությունը, որպես ժողովուրդ ընդունե, թե շենք մը օտենչի ընդած, որ անցյալի մի պատմություն ունի, և այդ շենքը գառուցելու համար որոշ շրջաններ պետք է անցնի, որ մարդկային մոտեցումներ հասցնան, և բաղաջ կսկան այդպիսի եգեղեցի մը կարությունը ծրակիրը։ Մենի սկսիմ երկրորդ դպարան են, որ բանանդեցինորը դպարանն է, որոշ նգարային ծուսատորդներ բիլլան, մենի շանլագերով անշուշտ բիլի պաստատորդներ ներգայացվին Ամստերդամը Թիվանի, միակ Ամստերդամը հետո պիտի ծուսատրելի, անշուբի, պացատրելի եկեղեցին, որոնց կողմ է արգնված են,
եւ ադոս կումարները հետո մի հարաճացվի աշուտ եկեղեցական նամակներով ծուսածություն ամստերդամ դպակրված որ հազի կարողացա գտնել ադիգա դարիներով աշխատանքներով վերջապես գտա եւ մի օրինակ արդեն սեպտեմբերին Հայաստանի անցյալ տարի ուրեմն Մաշտոս մադրատարանի արխիվեն կտա ամստերդամի Kimunakir, Gorak Garagam Bancho, Atika bir satrevi, Eda bir satrevi zorunda Hannes Minas Amasyati Vartabedi, o Amenan Dışarabı Vartabedi. Hayat Zegeysin Zansıvaz'ı Hannes Minas Vartabedi Koyukyan, Hollanda'dan kutluyor bu meç. Adon Nagamleri bir satrevi, İr Ansnagam, Asin Kimakizı, Yeb Horoş Tepker Vol Badanzel Amsterdam'ı meç. Շատ կարևոր թեփքեր եթե դերյակ միշտակարյան ազատական պայքարի օրինակ Իսրայել օրի ամսական քաղը Ռուսիա ցարին Պետրոս Մեծի հռովարտակը դրված հայոց նկարով ամբողջությամբ ծածկվել բացարի բաներ են եւ ան բիլի շարունակեն անշուշտ Katolik yegeretsbo, այսինքն Vatikani միջամտությունները Ամստերդամի yegeretsbo գնարականներու վրա. Ահա. Ադո պաստատուկտո բիլի ծուսակրեմ, հետո բիլի շարունակեմ անշուշտ բիլի կա ամենակարևոր գետերեն, այսին թեպտերեն մեկը, որ Ամստերդամի մեջ ծախու թրված աշխարի 5-րդ ամենամեծ ատամանութը, որ ներկայիս Պետերսբուրգի տակարանի մեջ գտնվի, Կատարինա Թակուին ասային վրա դրված է, նվեր դրված է այդ ժամանակ։ Ադոն նկարները եւ այն եւ այն, հետո պիտի կամ աշուշտ պիշանվի Արաքել Ձեր Արաքելենցի դպարանի կոլոր լուսանկարները, որը կերպի մեջ շատարկված են, եւ պիտի տան 1800-ի հետո վերջին Ատենադեպան Երես Փոխանի շրջանը, Եկեղեցվոր ծախման առարողությունը եւ Վերջավորության 1985-ի եկեղեցվոր տարցիալ վերակնման, հայոց կողմի վերակնման աշխատանքները եւ հիշատակարակյալերու լողոգման նկարները, որ անձնապես ինքս մաս կազմած են։ Ուրեմն հետաքրքիր, շատ հետաքրքիր նյութ մնա։ Ինչու հետաքրքիր նյութ մնա յուրաքանչյուր հայի համար այս նյութը։ Չգիտեմ ինչ։ Ներկայիս սկալի է, որ ձեր նման Հալեբեն, Իրաքեն, Հայաստանեն շատ քանակությամբ հայեր կապված են այստեղ։ Ըստ Քիշպիշչյանին Ամստերդամի քաղաքի մեծ ամասությունը եղած են Արմենիան Հայաստանի հայեր, Պոլսա հայեր, եւ շարունակված է ավելի դիկանագետի Վանիցի հայեր, որոնք եկած են Ռուսաստան։ Սակայն ոչ մեկը անձնապես նկատած են, որ չէ դա գրված, շենքեն ներս որ գմտնանք, թե այս շենքը ինչ է, այդ շենքին քորությունը եւ ապակությունը բացադրելը եւ ժողովրդի գիտնալը մեծ շահատեր միտյունը մեզ համար, որ քաղաքը գիտնա, թե ես արդայի այս երկրի մեջ են եւ ահրելի մենք արժեք ունեցած ենք հոլանդացիներ համար այստեղ։ Միջազգային արժեք ներգրավցնող քաղաքն է եղած են եւ մյուս Սպիտի քաղաքներով այդ պատմամբ Ամստերդամի քաղաքը ամենամեծ ոսկեթար ունեցած այս պատմության մեջ։ Ես կգարձեմ նյութը շատ հետաքրքիր է, մանավանդ ձեր ներկայությամբ, այսքան գիտելիքներ գիտեք մեր հայ պատմության, այսինքն հայկական եկեղեցվոր պատմության մասին, կգարձեմ բոլորին համար շատ հետաքրքիր դիլլա, այսպիսով կհրավիրենք բոլոր հայ ասքին, որ Հոլանդայի մեջ գտնվին, ներկա գտնվին ծեր դասախոսության աս հետաքրքիր եւ հաջելի նյութը ունգընտրելու եւ ադի դերի մի դունենա կալ ամսում փետրվար 15-ին եկեղեցվոր սրահեն ալմենոյ եկեղեցվոր հայկական եկեղեցվոր սրահեն ներս ժամը 1-ին մուտքը ազատ է բոլոր ժողովրդին, բոլորին կհրավիրենք, որքան եւ հետաքրքրվին իրենց արմատները, հոս ինչ պատմություն ունեցած են հայերը, Հոլանդայի ժողովրդին համար ինչ արժեքավոր բաներ ունենք մենք։ Բոլորը հրավիրված են,
անհամբեր կսպասենք ձեզ բդի գնելու եւ շատ-շատ շնորհակալ ենք, որ մեզ չմերժեցիք եւ ցտեսություն այսպիսով։ Պետրեմ, բարի օրեր, շատ շնորհակալություն։